حلوة إيجابية إن شاء الله. Այդ միջոր այժամ 4-ն է, վյուչրենք ներգայացնենք հայերեն լուրերը գսկսինք խորաքիրներով։ Տելեմ գշեշտ է չապավորագանության և համակոյակցության գարևորությունը։ Գարավարությունը վերջապես վավերացուց աղպեր Վարչապետ Թեմեմ Սելեմ այսօր տեսակցեցավ իր իդալացի պաշտոնագիցին հետ քննարկելու համար Երգոմանի գաբերը և Լիբանանին դրամատրված օգնությունները, նաև գազի հարցով համագործակցությունը։ Սելեմ Մոհամեդ Մարկարեի ծննդյան տոնին արթիվ այսօր տեսակցություններ ունեցավ Հանրապետության մուֆտիին, Շիաներու Քերակույն խորհրդի փոխնախագահին և Դուրզի համայնքաբեդին հետ քննարկելու համար ընդհանուր զարգացումները։ Սելեմ շեշտեց չափավորականության զորակցելու կարևորությունը։ Աննաև նշեց երկրին մեջ հաստատություններու աշխատանքը վերագանքնելու անհրաժեշտությունը, պահանջելով ընդրել նոր նախագահը։ Իսկ Հանրապետության մուֆտի Շեյխ Աբդուլլատիֆ Դերյան հայտարարեց, որ դոնական օրերը պետք է ուրախություն պատճառեն բոլորին։ Անոր խոսքով բոլոր լիբանանցիները և մահմեդականները թեմ են ահապեկչության երևույթին։ Մուֆտին նաև անդրադարձավ նոր նախագահի ընտրության թղթադրարին և նշեց, որ այդ կապակցությամբ ներկայացված նախաձեռնությունները անգեղծ նախաձեռնություններ են։ Բեյրութի մոտ սեուդական արաբիոտեսպան Ալի Ավադ Ասիրի տեսակցեցավ մարունիներու կարդինալ Բշարարայ Բադրիարքին հետ, քննարկելու համար երկրի քաղաքական զարգացումները, ինչպես նաև շնորհավորելու կարդինալը դոնական օրերուն արթիվ։ Տեսպանը շեշտեց հետ նախաքաղաքական ընտրությունները գադարելու և հաստատություններուն աշխատանքը վերաաշխուժացնելու կարևորությունը, ինչպես նաև ապահովական ծրագիրներու ամրապնդումը, որպեսզի Լիբանան դարձյալ ներգրավեց զբոսաշրջիկները և արաբ բարեկամները։ Կարդինալը տեսակցեցավ նաև պաշտպանության նախարար Սեմիր Մոկվելի հետ։ Երկար քննարկումներ են նաև ազգային ազատոսանքի և պահանգավոր գուսակցության նախարարներու փողոքներն ետ, կառավարությունը երեք վավերացուց աղբերու արդահանումի ծրագիրը, զոր մշակված է գյուղատնտեսության նախարար Ակրամ Շայեբի կողմէ։ Վարչապետ Թեմեմ Սելեմ և նախարար Շայեբ տվին մամլուասուլիսմը, որոնց ընթացքին հայտարարեցին ծրագրի մարամասնությունները։ Անոնց խոսքով արդերգրիա երկու ընկերություններ 18 ամիսներու ընթացքին պիտի արդահանեն լիբանանյան աղբերը։ Վարչապետը վերահաստատեց, որ ծրագիրը կհարկե միջազգային և դեղական օրենքները, ինչպես նաև ժամանակավոր է։ Անգոչուղեց վավերացնելու ավելի երկարադև ծրագիրը։ Ներքին գործոստ նախարար Նոյ Ադելմաշնու հաղորդակրությամբ մահայտարարեց, որ կառավարության նիստին ընթացքին ինք շեշտած է քաղաքացիական անվտանգության ծառայության անդամագիցներու աշխատանքներու պայմանագիր ճշտելու կաղապարը քննարկելու գոչը, սակայն այդ գոչը մերժված է, նկատի ունենալով, որ երեք դեղի ունեցած կառավարության նիստը բացառապես նվիրված էր աղբերու ծրագրին։ Գարջ արձարձում է ետք, որոշված է նշյալ թղթածրարը քննարկումի տնել կառավարության հաջորդ նիստին ընթացքին։ Իսկ քաղաքացիական անվտանգության ծառայության ընդհանուր դնորեն Ռեմոն Խաթար հաղորդակրությամբ հայտարարեց, որ նախարար Մաշնուի իր կորոշումը անգեղծ և հստակ է։ Ըստ Խաթարի, Մաշնուը կշարունակի հաղորդակցությունները մշակելու համար ծառայության անդամներուն վերապերող օրենքները։ Ան արդար որակեց քաղաքացիական անվտանգության անդամներու փողոքի շարժումները և նշեց, որ իրավունքներու ուշացումը չի նշանակեր, որ իրենք պիտի չգադարեն իրենց բարդականությունները։ Լեռնալիբանանի հետաքնիչ թադախած Պիտեր Ջերմանոս արձանագրեց Լիբիոյ նախկին ղեկավար Մուամար ալ-Ղադաֆիի զավգին Անիբալ Գազաֆիի վկայությունները արևանքումի գործողության կապակցությամբ։ Թադախազը մանրամասնորեն ծանոթացավ Գազաֆիի արևանքման մանրամասնություններուն, անոր ենթարկված ձեզին և բռնություններուն։ Իսկ նախկին երեսփոխան Հասան Յաուբի պաշտպան իրավապանները ներկայացուցին փողոքմը, անոր թեմ արձակված Գալանկի որոշումին թեմ։ Ավահովական արումով լիբանանյան բանակը Սուրի մոտակա շրջանիմը մեջ բացահայտեց մեդաղիա երեք սարքեր, որոնց միջոցավ երկու օր առաջ հրթիռներ արձակված էին պաղեստինյան քրավյալ հողերուն ուղղությամբ Սեմիր Կնտարի սպանութենեն ետք։ Իրաքի բանակն ու անոր օժանդակող ժողովրդային միլիսները հարձակումը կործեցին Ռեմադի քաղաքին վրա, որ բաշարված է իսլամական բեդություն գազմագերբության զինյալներուն դա։ Իրաքյան ուժերը նշյալ քաղաքը բոլոր ուղությունները բաշարած են քանի ամիս էի վեր։ Հարձակումը դեղի ունեցավ քաղաքի կենտրոնական հատվածին ուղությամբ և կակնկալվի, որ իրաքյան ուժեր շուտով իրենց տիրապետությունը հաստատեն նշյալ քաղաքի բոլոր հատվածներուն վրա։
Նշենք, որ Բաղդադ քաղաքացիներուն գոչուղաձեր 72 ժամերուն ընթացքին հերանալ նշյալ քաղաք են։ Մագի Փամփերմը հայտարարեց, որ Սուրիո հարցով բանակցային հաջորդ փուլը դեղի պիտի ունենա Ժնևի մեջ առաջիկա հունվարին։ Փամփերմին խոսքով բանակցություններու հստակ թվական դագավին չճշտված, սակայն կգարձվի, որ ընդդիմությունն ու վարչակարգը հաջորդ նիստերուն ընթացքին պիտի քննարկեն Սուրիո մեջ քաղաքական փոփոխության հարցը։ Թուրքիո վարչապետ Ահմեդ Դաուդոգլու դադարեց Իդլիբիտեմ կորձատրված ռուսական վերջին հարցագումները, զանոնք որակելով ռուսական գայսերաբաշտության դրսևորում։ Իսկ նախագահ Տայիպ Էրդողան նշեց, թե անոնք, որոնք չեն ուզեր հարվածել Սուրիո վարչակարգը և աչքը խփեն ավելի քան 400,000 քաղաքացիներու սպանութեն են, իսլամական պետություն գազմագերբության 10 կամ 20,000 զինյալներուն թեմ գրվելու նպատակով կկործեն մարդկության պատմության մեծագույն ոճիրներն մեկը, ըստ Էրդողանի։ Իսկ այժմ գանցինք ծանցումային դատարի, որ մեի հետ Երևանի հսկա Դոնաձարի լուսավորում։ Ադրբեջանը այսօրվա թրությամբ սպառած է Հարաչակիձի վրա իր ունեցած բոլոր զինատեսակները, այսպես հայտարարեց Հայաստանի պաշտպանության նախարարի Փամփեր Արձրուն Հովանիսյան, ընդգծելով, որ հակառակորդը դարեսկի սպին կորձի լծած է այնպիսի զինատեսակներ, որոնք զինաթաթարի գնքում են ի վերջեին կորձածված։ Հովանիսյանի խոսքով այսօր արդեն ոչ մեկուն համար քաղնիկ չէ, որ իրավիճակը պետք է քննադել իբրև ռազմական։ Պետք է հասկանալ, որ հակառակորդը զրահամեքենաներ կներգրավե ոչ թե 1-2 զինվորը սպանելու, այլ ավելի լուրջ նպատակներու համար։ Սակայն ամեն անգամ ալգծախողի է Սա Հովանիսյան։ Պատասխանելով ՀԲԳ-ի գոմե ակնկալվող արձականքի մասին հարցումին, ան նշեց, որ այդ հարցը կգտնվի քաղաքական հարթության վրա։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան Մոսկվայեն հայտարարեց, ամեն անգամ, որ Ադրբեջանի զինված ուժերը կգրագեն Հայաստանի Հանրապետության ուղղությամբ, գրագած գլան նաև ՀԲԳ-ի անդամ Հայաստանի թաշնագիցներուն վրա։ Աշխատանքային այցելությամբ Ռուսիա գտնվող Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան Մոսկվայի մեջ մասնակցեցավ Հավաքական անվտանգության պայմանագրի գազմագերբության ՀԲԳ-ի Հավաքական անվտանգության խորհրդի նստաշրջանին։ Բանակցությունները նախկայացան ՍԵՄ շրջանագի մեջ Ռուսիո, Բելարուսիո, Ղազախստանի, Հայաստանի, Ղրղզստանի, Տաջիկստանի նախագահներուն և գազմագերբության ընդհանուր քարտուղարի մասնակցությամբ, ապա ՀԲԳ-ի անդամ պետություններու ղեկավարները նիստը շարունակեցին ընդլայնված ձևաչափով պատվիրակություններու անդամներուն մասնակցությամբ։ Հայաստանի նախագահը իր ելույթին մեջ ասավ. Ամեն անգամ, երբ Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի Հանրապետության թեմ ի կործ գտնեն իր քնտածիրները, ագանանետերը և հրետանային սարքավորումները, անոնք կգրագեն նաև Աստանայի, Դուշանբեի և Բիշկեքի, Մոսկվայի և Մինսկի ուղությամբ։ Հիշեցնեմ, որ մենք կանոնադրության մեջ ունենք համապատասխան հոդված, և եթե մենք ոչ միայն չենք կործադրեր այդ հոդվածը, չենք քննարկեր ստեղծված իրավիճակը, հարկ չենք նկատեր վերցնել խսապողը և հետաքրքրվիլ, ինչ կգադարվի Թաշնակից Հայաստանի մեջ, և միաժամանակ նաև միջազգային գազմագերբություններու մեջ կքվեարգենք իրարու շահերուն թեմ, ապա մենք պարզապես այդ գրագոցներուն տակ կտնենք մեր ամբողջ գազմագերբությունը, անոր հեղինակությունը և կարևորությունը, նշեց նախագահ Սարգսյան։ Արձանագրելով, որ Ադրբեջանի քաղաքականությունը ուղված է դակնաբի սրացումին, նախագահ Սարգսյան նշեց. Ադրբեջանական գողմը չի սահմանապակվիր ձանը հրետանի կործածելով այդ շարքին թրկական արդատրության և նկատի առնելով շրջանին մեջ վերջին ժամանակահատվածին ձևավորված լարված մթնոլորտը, պետք չէ բացառել, որ Ադրբեջան այդ քայլին դիմաց է Թուրսի գողմի աջակցությամբ։ ՀԲԳ-ի վեհաժողովի ավարտին հրավիրված մամլոասուլիսի ընթացքին Սարգսյան հայտարարեց, որ այսօր ընդունված է միջազգային հապեկչության թեմ բայկարին վերաբերող հայտարարություն։ ՀԲԳ-ի երկիրները հանդես կուկան ՄԱԿ-ի կանոնադրության դրույթներուն միջազգային իրավունքի սկզբունքներուն հիման վրա համընդգրկուն համաձայնություն ձևավորելու օգտին ընդգծեցան և ավելցուց, որ ռուսական Su-24 զինվորական օդանավի դեպքին հարցով ՀԲԳ-ի երկիրները գաչակցին Ռուսիո։ Նշենք, որ նստաշրջանի ընթացքին նաև ստորագրված են շարք մփաստաթուղթեր, որոշված է, որ գազմագերբության ընդհանուր քարտուղարի պաշտոնին վրա ևս 1 տարի պիտի մնա Նիկոլայ Բորդյուժան։ Հայաստանի նախագահը երեկ Մոսկվայի մեջ մասնակցեցավ նաև Եվրասիական տնտեսական պարսակին խորհրդի նեղ ապանդլայնված գազմով նիստերուն։ Բանակցություններուն ընթացքին Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններու ղեկավարները քննարկեցին Եվրասիական տնտեսական խորհրդի 2016 թվականի բյուջեն, միության գարույցներուն մեջ նախագահության, Եվրասիական տնտեսական անձնաժողովի անձնագազմին միջև բարդականություններու պաշխման և միության անդամ պետություններու մեջ 2020-ի մարտահամարի կատարման վերաբերող շարք մահարցեր։ Որոշված է, որ Եվրասիական տնտեսական միության անձնաժողովի ղեկավարությունը 1 փետրվար 2016-ին սկսյալ ստանցնե Հայաստանի նախկին վարչապետ Դիքրան Սարգսյանը։
Եվրասիական տնտեսական միության միամյա կորձունեության քննարկումներուն հաստատվեցավ, որ անդամ բոլոր պետություններուն մեջ արձանագրված են բացասական ցուցանիշներ, շոշափելիորեն նվազած է ապրանքաշրջանառությունը բոլոր անդամ պետություններու միջև։ Յահագի մեջ Ռուսիո մնայուն ներկայացուցիչ Ալեքսանդր Լուկաշևիչ հայտարարեց, թե Ռուսիան գագնգալ է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը պիտի գարենան առարգայական երկխոսություն գադարել Լեռնային Ղարաբաղի Դակնաբի լուծման սկզբունքներուն շուրջ։ Այն նաև նշեց, որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի նախագահաներու վերջերս տեղի ունեցած հանդիպումը սկալի դեղաշարժ է Դակնաբի լուծման համար։ Իրգարքին Միացյալ Նահանգներու արտաքին գործոստ նախարարության փամփեր Ջոն Քերբի ընդգծեց, որ Բեռնի մեջ կայացած նախագահաներու հանդիպումը կարևոր հնարավորություն ընձեռնեց Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահաներուն վերջին ավելի քան 1 դարվա ընթացքին առաջին անգամ թեմարտեմ հանդիպելու եւ հստակեցնելու իրենց թիրքորոշումները։ Քերբի նաեւ նկատել տվավ, որ երկու նախագահաներուն բանջկով Մինսկի խմբագի համանախագահները կշարունակեն աշխատել բռնության սպառնալիքը նվազեցնելու ուղված առաջարկներուն վրա։ Համանախագահները նաև պատրաստ են աջակցելու նախագահներու մինչև հարաճիգա դարի հանդիպումի մգազմագերպան համար, որովհետև քննարկումները շարունակվին Ղարաբաղյան Դակնաբի ղարկավորման շուրջ, հայտարարեց Միացյալ Նահանգներու Պետական քարտուղարության փամփերը։ Իսկ Ադրբեջանի արտաքին գործոստ նախարար Էլմար Մամեդյարով ադրբեջանական ազիտարկ լրադու կորզակալության հետ հարցազրույցի ընթացքին տրագան կնահատեց Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահներուն հանդիպումը։ Մենք ողջունենք Յագի Մինսկի խմբակի համանախագահաներուն, ինչպես նաև Զվիցերիո Կառավարության ներդրած չանկերը, հանդիպումի գազմագերպման հարցին մեջ ասավ Մամեդյարով, նշելով, որ գոհմերուն գոչ ուղված է 2016-ին աշխուժացնելու Դակնաբի լուծման ուղված երկխոսությունը եւ շարունակելու Սոչիի, Նյուպորտի եւ Փարիսի քննարկումները։ Երևանի Հանրապետության հրապարակին վրա Երևանի քաղաքապետ Դարոն Մարկարյանի մասնակցությամբ լուսավորվեցավ Հանրապետության գլխավոր դոնաձարը։ Քաղաքապետը պեմ պարսանալով Երևանի 12 վարչական շրջանները ներգայացնող մեգական երեխաներու ուղեկցությամբ եւ անոնց հետ միասին միացուց դոնաձարի լույսերը։ Անոր հաջորդեց դոնական հրավարություն եւ ապա դոնական համերգ։ Դարվա հիմնական խորհրդանիշ քույնը ընդրվեցավ մուկ կարմիրը։ Մայրաքաղաքին մեջ ամանորյա ցերնակները գտնկերգվին կամ գեզրապակվին հունվար 13-ի երեկոյան ժամը 8-ին իմ հին ու նոր դարի խորակրով։ Ինչպես ամեն տարի այս տարի եւս հայտարեցներուն համար ամանորյան ընկերային յուրահատուկ մթնոլորտն ստեղծված էր Նարեգի դիրամոր ընկերային բժշկական գետրոնին մեջ։ Հավաքույթը այս տարի հովանավորեց հայ գաթողիկե Բեյրութի Պատրիարքական թեմի օկնական եպիսկոպոս Քևորգ եպիսկոպոս Ասադուրյանը, ներկայությամբ գետրոնի կորձունեության օժանդակող մնայուն բարերարներու, նախկին երեսփոխան եւ նախարար Մետր Ժակ Չուխադարյանի, Սուրբրգիչ եկեղեցվո ժողովրդաբեթ հայր Բերջ Սաբեի եւ Բուրչամուտի մեջ աբրող ու գետրոնի ընտանիքին մաս կազմող դարեցներու։ Բարի Խալուստի խոսքը արդասանեց գետրոնի դնորեն դոկտոր Գոստան Յապուջյան, որ խոր ագնաձանկով հիշեց երջանկա հիշադակ Ներսես Պետրոս Կաթողիկոս Պատրիարքը։ Դոկտոր Յապուջյան հայտնեց, որ աշխատանքը պետք է շարունակվի եւ գշարունակվի, քանի որ գետրոնին առաքելությունը սրբազան է եւ մարդկային, մեծապես քննադելով հայ գաթողիկե աղքատախնամի ներդրումը։ Գևորգ եպիսկոպոս Ասադուրյան նշեց, թե շատ քեղեցիկ է Քրիստոսի ծնունդի դոնագադարությունները սկսել Բաբուկներուն ժպիտ պարգևելով, որովհետև մեր բաբուկները եկեղեցվո մեծ ընտանիքի սյուներն են եւ անոնք մաս կգազմեն համայնքին։ Գերաբայզարը հաստատեց, որ դարեցներուն ուրախությունը յուրականչուր անհադի ուրախությունն է եւ անոնց հոգադարությունը մեզ մի յուրականչուրին բարդագանությունը կհամարվի։ Դոնագադարության ավարտին ժամանեց գաղանդբաբան եւ ներգաներուն բաժնեց նվերներ։ Զմարու վանքը այս արտիվ բոլոր ներգաներուն նվիրեց զմարու վանքի քինիներեն։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցնենք մեր գլխավոր լուրերը։ Սալամ գշեշտե չափավորականության եւ համակոյակցության կարեւորությունը։ Կառավարությունը վերջապես կվավերացնի աղբերու արդահանումի ծրագիրը։ Իրաքի բանակը արձակում կգործեր ամդի վրա, որ բաշարված է դայ ուր բաշարված են դայշի զինյալները։ Յուչերեն ներգացուցին հայերեն լուրերը հաղորդումը ծտեսություն։